Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության քրեակատարողական հիմնարկի օպերատիվ բաժնի աշխատակիցները ստացված տվյալներն իրացնելիս, համագործակցելով ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողների հետ, դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի տնտեսական ապահովման բաժնի կրտսեր մասնագետ Արդարադատության ենթասպա Հասմիկ Շանոյանի մարմնից հայտնաբերեցին ներարկիչ լցված սև գույնի խիտ ապիոն նման զանգվածով։ Ըստ փորձաքննության արդյունքների հայտնաբերված 23.75 գրամ զանգվածը ապիոն տեսակի թմրամիջոց է։ Քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 21-24-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 45 դեպքից բացահայտվել է 40-ը։ Արձանագրվել է զենք-զինամթերքի արգրավման 1 և թմրամիջոցի հայտնաբերման 5 դեպք։ Բացահայտվել է գողության 22, խարդախության 6, խուլիգանության 3, կողոպուտի յուրացման, ավտոմեքենա փախցնելու, գույքի դիտավորությամբ ոչնչացման, հարկերից խուսափելու, ապօրինի ծառահատման և կաշառակերության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4, մարմնական վնասվածք հասցնելու և կողոպուտի 2-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 41 պատահար, ինչի հետևանքով 5 մարդ զոհվել է, 66-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Հուլիսի 17-ից 23-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 127 տրանսպորտային միջոց, որոնցից 60-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, 63-ի վարորդները առանց համապատասխան փաստաթղթերի, 4 տրանսպորտային միջոցի խլացուցիչ առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված է եղել բարձր ձայնով երթևեկելու համար։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև արջևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ վարվող 11 տրանսպորտային միջոց, 2 վարորդի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։ Հուլիսի 17-ից 23-ն էլ մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները։ Նրանք հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 93 տրանսպորտային միջոց, որոնցից 74-ի մեքենաները վարել են ոչ ստապ վիճակում և այլ խախտումների համար։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև ժամկետնանց ԱՊԱ պայմանագրով 19 թաղանթապատված հողմապակյով 35 տրանսպորտային միջոց, 10-ի վարորդները թաղանթապատումը վերացրել են, խախտումը հայտնաբերվել է լուպահին։